Համահայկական 11-րդ կրթական խորհրդաժողովը կրկին մեկ հարկի տակ է հավաքել Սփյուռքի համայնքներում ազգային կրթության և դաստիարակության խնդիրներով զբաղվողներին։ Հայագետներ, համայնքների ներկայացուցիչներ, կրթօջախների հոգաբարձուների խորհրդի անդամներ, տնօրեններ, ուսուցիչներ։ 15 երկրից 100 պատվիրակներ կքննարկեն արտերկրում հայկական կրթօջախների առկա հիմնահարցերը։ Կարևոր, այսպես ասած, շեշտադրումներից մեկը այն է, որ մենք գտնվում ենք կրթական լայնածավալ բարեփոխումների փուլում, և խնդիր կա, որ նույն հանրակրթական պետական չափորոշչին առավելագույնս լինի, այսպես ասած, Սփյուռքի կրթական ծրագրերի համադրելիություն, սա շատ կարևոր խնդիր է։ Երկրորդ, աշխարհը կրթությունը աշխարհում կանգ չի առնում, մենք ինքներս միացել ենք դիցուկ, օրինակ, Transformative Education 2030 կամ փոխակերպվող կրթություն 2030 օրակարգին UNESCO-ի, և դրանից ներառվում ենք, որից նույն թվային կրթության մեջ թվային տեխնոլոգիաների ներդրումը և այլ ընկերության նպատակադրումները առհասարակ որոշակիորեն ներառվում են։ Երկամյա պարբերականությամբ Հայաստանում գումարվող խորհրդաժողովների ընթացքում ամեն անգամ բարձրացվում են կարևոր հարցեր։ Հստակեցվում կրթության ոլորտում գերատեսչության կողմից իրականացվող ծրագրերն ու ուղենշվում հաջորդական քայլերը։ Սփյուռքում առհասարակ հայապահպանությունը ինքը մշտական մարտահրավեր է, և դա, այսպես ասած, լուծելի մարտահրավեր չի։ Դա ժամանակը իրեն է անում, և մեր խնդիրն է գտնել ավելի, այսպես ասած, կենսունակ մեխանիզմներ Սփյուռքում հայկական կրթության կազմակերպման համար։ Այսինքն, մասնավորապես, եթե առաջ դիցուկ որևէ համայնքում աշակերտների թիվը սովորողների հերիքում էր, որ ընդեղ ունենայինք մշտական դպրոց, չէ՞։ Հիմա դա, եթե այդպիսի կրիտիկական զանգված չկա, կարելի է դա անել մեկօրյա դպրոցի միջոցով, կարելի է անել լրացուցիչ պարապմունքների միջոցով, այսինքն մեր դերն է գտնել բոլոր այդ մեխանիզմները։ Ներկայում 12 երկրում գործում է 15 հայագիտական կենտրոն, պետությունն ամեն տարի 2 հայագիտական կենտրոններ է բացում արտերկրում, Սփյուռքին տրամադրում են նոր դասագրքեր վերապատրաստում ուսուցիչներին։ Գերատեսչությունն այս տարի իրականացնում է կրթամշակութային աջակցության նոր ծրագիր։ Մենք նաև ցանցային հայագիտական համասանի գաղափարն ենք առաջմղում, որի նպատակն այն է, որ հասնենք մի կետի, երբ որ մեր հետազոտողները, այսինքն այդ տարբեր հայագիտական կենտրոնները իրար մեջ հորիզոնական հարցան մեջ հարաբերվելով կկարողանան իրենք ևս տարբեր գիտական ծրագրեր իրականացնել, ու մենք կտանք, ասենք, լրացուցիչ ֆինանսավորում բարձրագույն կրթության, ասենք, կոմիտեի միջոցներով հատուկ նպատակային տողը, որպեսզի խրախուսենք իրենց մեջ ա. գիտահետազոտական կապերը հետազոտությունների իմաստով, բ. Ակադեմիական և ուսանողական շարժունությունը, որը ևս այդ մոբիլիթի կոչվածը, որ ևս կնպաստի և այդ ամեն մի կոնկրետ կենտրոնի գրավության մեծացմանը։ Խորհրդաշողովի շրջանակներում տարբեր երկրներից եկած պատվիրակները հնարավորություն ունեն ծանոթանալու Հանրապետությունում և Սփյուռքում կրթության ոլորտում առկա իրավիճակին, ուրվագծելու գործակցության եզրերը։ Պատվիրակները նշում են, որ կարևորագույն խնդիրը շարունակում է մնալ հայագիտության պահպանումն ու դրան միտված քայլերի իրականացումը։ Շատ ցանկալի կլիներ, որպեսզի նաև հանրակրթություն մտներ հայոց լեզուն, հայրենագիտությունը, որովհետև Կրասնոդարի երկրամասում կան բնակավայրեր, որոնք գերազանցապես հայերով են բնակված, և գոնե այդ բնակավայրերում դասացուցակային առաջ ժամեր կային հանրակրթությունում, հիմա այդ ժամերը կամաց-կամաց փակվել են, քչացել են, և իհարկե ցանկալի է, որ այդ ժամերը վերականգնվեն։ Սփյուռքից պատվիրակները կներկայացնեն իրենց համայնքներում կրթության կազմակերպման գործի ներկայիս իրավիճակը, ձեռքբերումները, մեթոդական նորարարությունները, հայագիտական կենտրոնների գործունեությունը։ Իտալիայի Պարագայում վերջին տարիներին կրթության նախարարությունը մեծ տեղ է հատկացնում երրորդ առաքելություն կոչվող դաշտին, որը ոչ այլ ինչ է, քան գիտության հանրայնացում։ Այսինքն, երբ որ գիտելիքը, գիտությունը, հետազոտական աշխատանքը դուրս է գալիս ավելի լայն հանրություն։ Արտերկրից Հայաստան ժամանած պատվիրակներն այս օրերին նաև կծանոթանան մեր երկրում մշակված և իրագործվող ուսումնական ծրագրերին և մանկավարժական ձեռքբերումներին։ Հնգորյա խորհրդաժողովն ամփոփվելու է համահայկական խորհրդաժողովի բանաձևի ընդունմամբ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։